Ասում են ընդդիմությունը քաղաքական օրակարգ չունի։ Այդ այսօր բրիֆինգի ժամանակ էլ է ասել Օմեգան։ Ուրեմն ապրիլի 5-ից Ազատության հրապարակում մենք միասին հավաքվեցինք, ձևակերպեցինք մեր պահանջները, այսինքն քաղաքական օրակարգ։ Աստող 40 օրերի ընթացքում ամեն օր այս հարթակից մեր պահանջները, այդ օրակարգը հնչեցվել է։ Եղել են ծրագրային հստակ դրույթներ, ծրագրային ելույթներ, որտեղ այդ օրակարգը, պահանջները և դիրքորոշումը հստակ հնչեցվել է։ Իհարկե իրանք ընկալման խնդիր ունեն, բայց տեսնելով, որ այդքանով հանդերձ չեն հասկանում, մենք 10 օր առաջ այս հրապարակում ձևավորեցինք պաշտոնական փաստաթուղթ, որը ներկայացվեց ազգային ժողովում, հստակ մանրամասն 7 կետից բաղկացած քաղաքական օրակարգ և դիրքորոշում, որտեղ հստակ են մեր վերաբերմունքը Արցախյան հարցի լուծման հետ կապված, հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման և առհասարակ մեր երկրի առջև կանգնած մարտահրավերները լուծելու ուղղությամբ։ Հետևաբար, երբ որ ասում եք չկա օրակարգ, չունեք դիրքորոշում, դա և հնչեցվել է ստեղից բազմաթիվ անգամ, և տարել ենք ազգային ժողով, որից դուք փախել եք, որից դուք խուսափել եք, որովհետև ծառայում եք թուրք-ադրբեջանական տանդեմին։ Սիրելի արենակիցներ, հետևաբար հելնեն օդ, իջտեն ցած, միջազգային գործընկերներին համոզեն, ցույցերը փորձեն հեռու պահել, որպեսզի մեր ձայնը տեղ չհասնի։ Ինչ ուզում անեն, ճգնաժամը առկա է, և այդ ճգնաժամը Հայաստանում չի վերանալու այնքան ժամանակ, քանի դեռ թուրք-ադրբեջանական ազդեցության գործակալները ալֆայից մինչև օմեգա չեն հեռացվել այս իշխանությունից։ Սիրելի արինակիցներ, այս պայքարը կանք չունի, օրակարգը հստակ է, դիրքորոշումը պարզ, ձևակերպած, դրանք Հայաստանի և Արցախի լինելիության նվազագույն պահանջներն են, որից հրաժարում չկա։ Ես նորից եմ ասում, սա մաքուր ազգային ժողովրդական, կարող եմ ասել համահայկական պայքարը, որը միասնաբար տանելու ենք մինչև վերջ։ Պայքար, պայքար, պայքար։ Սիրելի արինակիցներ, այժմ առաջարկում եմ հերթական երթանենք, ասնելու ենք նաև այն հյուրանոցի մոտով, որտեղ գիշերում է Ռուսաստանի արտաքին գործերի նախարարը, մեր ուժը ցույց տանք, մեր կամքը ցույց տանք, մեր պահանջները կրկին հնչեցնենք, ասեն, որ վաղ առավոտյան կրկին ձեզ հրավիրելու ենք Ֆրանսիայի հրապարակ, որտեղ տեղի ունենալու հապկի ավելի լայնված կազմավ ժողովը, նաև ընդեղ ենք ներկա լինելու մեր պահանջները հնչեցնելու։ Այն պայմանավորվածությունը, որ միասին ձեռք ենք բերել, Հայաստան ժամանող ցանկացած պատվիրակություն, ժողովրդի ձայնը և օրակարգը պետք է լսելի դարձնենք, դա միասին ևս իրականացնելու ենք։ Մի հատ բռուստները բարձր, միություն, պայքար, հաղթանակ, միություն, պայքար, հաղթանակ, կեցեք սիրելի արինակիցներ, երթը Սայաթնովա, Աբովյան փողոցներով, հետո Նալբանդյանով բարձրանալու ենք։
վերադառնանք ստեղ լավա ծրագրերի մասին ավելի մանրամասն կխոսենք։ Շարժվեցինք։